Ձյանա, մենք մաղթում ենք, որ դու անպայման մի օր լինես այդ կարմիր գորգի վրա եւ լինես ամենաճաշակովը։ Շնորհակալ եմ, ես էլ հույս ունեմ։ Այսօր տարեդարձ է, այսօր տարեդարձ է, տարեդարձ է, տարեդարձ է, այսօր։ Շատ հաճելի անակնկալ է ուղիղ եթերում։ Համեցեք։ Վայ։ Աշխարհի ամենալավ Ծննդյան տարեդարձն է լինելու։ Սիրուն, պուպուշ, գեղեցիկ, հիասքանչ, տաղանդավոր աղջկա ծնունդը Շնորհակալ եմ անչափ, եթե անկեղծ լինեմ։ Շնորհակալություն։ Իսկական ընկերուհիները այսպես են լինում, որ համ սիրուն են լինում, համ էլ անակնկալներ են մատուցում։ Ես իրոք որ շոկի մեջ եմ, շնորհակալ եմ, քանի որ ընդամենը 1 ժամ առաջ նստեք, հա, որ նրանց իմ ներկայացման ժամանակ եմ տեսել, իրոք Իմիջիայլոց Ձյաննան, լսվում է այս միկրոֆոնով։ Իմիջիայլոց Ձյաննան հանդես էր գալիս Սեբաստիանի դերում, ճիշտ եմ, չէ՞, տղայի դերում էր հանդես գալիս, ապշեցուցիչ խաղ, մենք հիացել ենք ուղղակի, ապրես արևս։ Շնորհակալ եմ շատ, իրոք որ չէ, ամենակիչն էի սպասում ձեզ այստեղ։ Բայց դուք ամեն օր եկեք։ Սիրով։ Աղջիկներ, մենք այսօր խոսում ենք Օսկարից եւ ըստ ձեզ, ձեր կանխատեսումների լավագույն դերասանում են տալու։ Ես էլ եմ ուզում, որ Դիկապրիոյին ամեն դեպքում տան, չնայած որ այն կարծիքին եմ, որ մինչ այս դերերը ավելի ստացված են եղել, բայց թող այս տարի գոնե տան։ Մեղք է։ Այս տարի Մեր շատ Սյուզին է նախապես գիտեր մեր թեմայի մասին եւ Օդրի Հեբերնի Այո, շապիկով շատ գեղեցիկ է։ Գնալով շատանում ենք, իսկ էլի մարդ կա, որոնք գալու են, Անա, դուք էլ ինչ-որ մեկին հրավիրել եք։ Հաղորդումը թեմա։ Ամենամտերիմ։ Եկեք փակենք, որ շուտ գնանք նշելու։ Եկեք, դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, այսօր ձեզ հետ տաղավարում աշխատեցին Աննա Գրիգորյանը, մեր շատ սիրելի Սյուզին, Արտակը, Ռաֆին Մովսիսյան, Մհերը Խաչատրյան, Էմմա Դեռ էլի Հակոբյանը։ շատ մի 5 հոգի գալիս են, ուղղակի արագ փակենք, որ չմտնեն տաղավար։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ, շատ-շատ բոլորիդ համբուրում եմ, շնորհակալ եմ, գնացինք նշելու։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Կհանդիպենք։